Ne zor davşa orta. Ben çor alab. Ինչի գագիկցարը եղափոխա կարի, հա? Եթե ֆոնսը գագիկցարը դարձա եղափոխա կարի։ Դա ասած դու հրաապարտված ես իշխանակով։ Եթե ասացի։ Ո՞նց է։ Ես էս փոքր։ Անցածուր քա։ Ինչ է դու ծածանան։ Դա Պահանջարյան, իսկ ո՞նը պահանջներ է։ Հա, ասա թող ասեմ։ Ինչ է հասկացել Ծառուկյանը։ Եթե ասաց։ Ամբողջական դեպքում։ Դու ինչ ես հասկացել։ Պարոն Ծառուկյանի դեր։ Ես չեմ նայել իրենց։ Պաշտպան դից բան չասաց։ Որտե՞ղ մտած բաներ իմանալ։ Իսկ իր հետ խոսել եք այդ թեմայի շուրջ։ Չէ, չեմ լսել։ Որտե՞ղ խոսեցիք։ Ո՞նց կտեսնեք ինչ ասի այդ ժողովրդին չհավաքի եւ այլ ինչ խոսք։ Այո, ժողովրդը ոչ մի չի կարող հավաքի։ Ժողովուրդ ուզում է հավաքում, ժողովուրդ չի ուզում չի հավաքի։ Իսկ որ պարոն Ծառուկյանին տեսնեք ինչ խոսք կտա։ Կասեմ, որ դա բանը չի։